Նախքան Նյութինանսնելը կխնդրեմ բաժանորդագրվել մեր ալիքին։ Հրաշք ողջ գտնված Ձին ցարողներն ու նրանց հերրվից հերուփրկած ընտանիքը։ Panorama.am-ը գրում է. «Մայ ես ձեր ցավը տանեմ, ես ձեր ջանին մեռնեմ»։ Դեկտեմբերի 21-ի ծիվեր անընդհատ կրկնում է Հադրուցի ապրե Սարգսյանի կինը, Տիկին Սվետան, ուշառնակ ընտանիքի անդամների հետ լացելինում։ Մեկ ծիծաղում 70-ը անհայտության մեջ ապրած ու դեկտեմբերի 20-ին ողջ գտնված 6 զինծառայողները հենց դիկին Սվետայից բանկ գյուղում թողած տան ենթակնել դիտարկում կատարել սնվել ու անդառներ գնալուց առաջ այնտեղից ուտելիք վերցրել Գեղարքունիքի արձանիստ գյուղում այժմ հաստատված հադրուցի երիտասարդը դեկտեմբերի 21-ին panorama.am-ի այս հրահոսումը հառախոսում բացած հասնում է ապրես Սարգսյանի նույն գյուղում ժամանակավոր զբաղեցրած տուն ու հայտնում լուրը տղաները տիկին Սվետայի փակած պահածանորևան սնվել Եկեք ասեց ապրես Facebook-ում գրած է որ այդ տղաները ձեր տանն են եղել քո անունն էլ է գրած այդ գրածը կարդացինք չես պատկերացնի առավոտից այնքան լաց եղա ախր ես մի քիչ էլ լավ չեմ այստեղ տղանքը բարձր է ճնշումս բարձրանում է համ ուրախացել եմ որ այդ երեխékը ողջ են համ ուրախացել եմ որ ինք փակածն են գերել այ հիմա էլ տեսնում եմ լացը զսպել չի լինում panoramakedm-ին падում եմ տիկին սվետան ապրեսից ընտանիքում կինը դուստրը փեսան thornik-ներն անհամբեր սպասում են հրաշքով ողջ գտնված վեց նորներին նրանց ծնողների հետ հանդիպմանը մինչ այդ գտել են դավիթի մոր դիքին ալինայի ֆեյսբուքյան էջն ամակին գրել այս տարի այնքան շատ բանը փակել այնքան որ սաղ բոլկե կլծրած է եղել շարեցի տեղ ճարեց ներքևում եմ շարել գետնին ասեցի թող շատ լինի Մեր բաղչայում մշակել եմ ամեն ինչ՝ պոմիդոր, բադիրջան, ամեն ամեն ինչ։ Տղաներն էլ կհաստատեն։ Բայց այնքան շատ եմ ուզում եմ երիხեքին տեսնեմ։ Արդեն որ ասացին հադրութը վերցրել են, այնքան էի թուրքին անիցում ասում էին, հող եմ դրանց գլուխը այդքան փակել եմ՝ տունս լիքը ամեն ինչով։ Նրանք կգնան, կխզվեն իմ չարչերանքը։ Հետո որ լսեցի մեր երիხեքն են գերել, այնքան եմ ուրախացել, ասացի՝ «Ինչ լավ եմ արել, որ շատ եմ փակել, իրենց հալալը»։ Ճիշտ է լավ, ի՞նչ viðճակ ստությունը բերել հասկանում ես ինչ եմ ասում արտասուքը հուզմունքն ուրախությունը իրար խառնած ասում է հadrutsy կինը Տիգինս վետան իմանար տղաներն իրենց տանն են գասեր սարցարանում հաց կար հավի միս որ հանեին մի բան սարքեին տակտակուտեին չգիտեմ կերել են չեն կերել այնքան կուզեմ այդ տղերքին տեսնեմ զրույցի կարճ ընտածքում ցանկությունը 100-երորդ անգամ կրկնում էր նա ոչ գտնված տղաներից մեկից Դավիթից հետա կրկրվեցինք արդյոք սարնարանից հացը հանել են կերել են գիտեք քանի որ սարնարանից արդեն հոտեր գալիս հոսանք չկար անջատվել էր մենք ռիստ չարեցինք այնտեղից որևէ բան ուտել բայց պահածոները շատ համով էին ամենօր մենք փոփոխեցինք գերել պարկերով դրված էին այնտեղ պանորամագետեի մի միջոցով տիկին Սվետային արձագանքում է Դավիթը Տղաները մեկ շափատեն անցկացրել Վանքի այդ հյուրընկալ տանը, բացել են ընտանիքի լուսանկարները նայեր։ Երբ իրենց տանը երկրորդ հարկում էին դիտարկում էին անուն մի արկղ գտա լուսանկարերով։ Ինչ հատ հետաքրիր է թե ինչ ընտանիք էր այնտեղ ապրում։ Նայում ենք լուսանկարներն ու ասում՝ ինչ լավ ընտանիք է։ Դրանից դատելով մեծ համերաշխ ու ուրախ ընտանիք է եղել։ Ես անքան կուզեի հանդիպել այդ ընտանիքին, անքան մեծ ցավ էի ապրում, որ այս տանն էլ ոչ ոք չի ապրելու, որ այդ տունը կորցնում ենք։ Հիմա հերակա ուզում եմ շնոր այդքան համեղ պահածոներ երփակել ասում է Դավիթը տղաները դուրս գալուց առաջ գրություն էին թողել տան շնորհակալություն հյուրընկալության համար Տեղին սվետային հիմա անհանգստացնում է տղաների առողջական վիճակը։ Հերոստացյով լսել է, որ նրանց ոթքերը ծրտահարվել են։ Հայտնեցին, որ տղաներ Ստեփանակերտից տեղափոխվել են Երևան, բուժումն այստեղ է շարունակվում։ Աբրես Սարգսյանը «Պանորամա.am»-ի զրույցում հիշում է, բարեկամ սպասինվորականը հոկտեմբերի կեսերին զանգահարել է իրեն, ասելով, որ իրեն ստան զինվորներ կան։ Մի ճանապար բացածтри, որ զինվորները կարողանան անվտանգ լքել տունը։ Ես բացածրեցի, «Ասենց, ասենց ཐողտուրս կան զ օգուսում եմ այդ տղաների հետ հանդիպեմ, հարցնեմ իմանամ ո՞նց է եղել, ինչ է եղել։ Ի վերջո իրենք են վերջին անգամ մեր տանը եղել, ասում էր պարոն ափրեսը։ Panorama.com-ը հոստացել է, է, է տղաների ապակին վերոն պես կազմակերպել հրաշքով փրկված պրքվ տղաների եւ փրկվելու գործում ես դեր կատարած ընտանիքի հանդիպումը։ Սրտաբաց Արատաձերեն եւ հյուրընկալ ապրե Սարգսյանի ընտանիքին արձանիցում սիրով ու ջերմությամբ են ընդունել։ Հադրութում զինծարայող ունեցող արձանիցիները հենց նրանց տանն էին գisherում։ Այդպես ընտանիքի այդ մտերմացած արձանիցին, որ հիմա արտերկրում է իր տունը դրամադրել է պատերազմից տուժած ընկերոջ ընտանիքին։